Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից, հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-967-5321 եւ հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրն կալել եմ քաղաքական վերլուծաբան, միջազգային ագետ Դավիթ Կարապետյանին։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Ես եմ շնորհակալ։ Միշտ վատ լուրերից ենք սկսում, պրոբլեմատիկ լուրերից ենք սկսում, գուցե այսօր շնորհակալություն հայտնենք մեր օլիմպիական խաղերի մասնակցող տղաներին եւ Արթուր Դավթյան, Արթուր Ալեքսանյան, Մալխա Սամոյան, ինչու ոչ, նաև թենիսիստուհի Էլինա Ավանեսյան, ով համաձայնեց արդեն Հայաստանի դրոշի ներքո շարունակել իր մրցակցությունները, մի խոսքով Սպիտակ արջ, այնպես որ ուզում ենք, որ միշտ մեր տղաները այդ հարթության վրա լինեն, ուզում ենք, որ մեր դրոշը միշտ այդ հարթություններում լինի, եւ հուսանք, որ մի օր նորից կվերականգնենք այդ ավանդույթները, թե ներսում, թե դրսում եւ թե մեր հոգեբանության մեջ, հաղթողի եւ ոչ թե պարտվողի։ Ամբողջ աշխարհը հետևում է Իրան-Իսրայել հարաբերություններին։ Ուր կարող է հասնել այս հակամարտությունը, որտեղ այն կպայթի, եթե հաշվի առնենք, որ Իրանը հարձակման մասին արդեն ուղերձ է փոխանցել Իսրայելին։ Ձեր կարծիքը, ձեր տեսակետը, եւ Իսրայելում կանխատեսում են, որ Իրանի պատասխանհարվածի համանական ամսաթիվը հնարավոր է լինել օգոստոսի 12-ից 13 իրենց ցկո օրվա հետ կապված։ Դուք ի՞նչ դիտարկումներ ունեք այս ամենի հետ կապված։ Մինչ ծեր ասած շամկետները խոսվել էր նաև 72 ժամ հետո հարվածի մասին։ 24 ժամ հետո։ 24, հետո 72, բայց մենք տեսնում ենք, որ որևից է հարված տեղի չունեցավ, բայց դա դեռևս չի խոսում, որ Իրանը ինչ-որ բանի չի պատրաստվում, Իրանը պատրաստվում է, եւ ես կարծում եմ, որ դա իր հեղինակության նաեւ հարցն է, որովհետեւ ստացվում է, որ այս անգամ հաստացի իր սուվերեն տարածքում տեղ ունեցավ նման իրադարձություն, եւ դա խոսում է նրա մասին, որ նրա հեղինակությունը միջազգային կգնի, եթե որևիցե գործողություն նա չձեռնարկի։ Դա ուղիղ նաև խոսում է այն մասին, որ այդուհանդերձ տարածաշրջանի հեգեմոն պետություն Իրանը չկարողացավ իր անվտանգային, հա, ամբողջ համակարգը այնպես անել, որպեսզի նման ինցիդենտի ականատեսը չդառնանք, հա, եւ փաստացի դրա պատասխանատվությունը կրում են հատուկ ուժայինները, որոնք պատասխանատվության են ենթարկվել իհարկե, բայց փաստը մնում է փաստ, որ Իրանը այս պահին կաղում է, որովհետև ստացվում է, որ վերստին եմ կրկնում, սուվերեն տարածքում եղավ նման իրադարձություն։ Դա նաև խոսում է այն մասին, որ նույն հաջողությամբ կարող էր թիրախը լինել նոր նախագահը։ Եվ ինչպես նախորդ մեր զրույցներում նաև մենք խոսել ենք, որ չի բացառվում, որ նախորդ նախագահի, հա, ուղղաթիռի նաև խոցման ամբողջ պատասխանատվությունը նաև իսրայելական կողմինն էր, որը կարողացավ կրկին սուվերեն տարածքում նման գործողություններ իրականացնել։ Ուղղակի փաստերի բացակայության կամ կրկին աշխարհում իր, այսպես ասած, չվարկաբեկվելու, չհեղինակազրկվելու համատեքստում դա ձևակերպվեց որպես դժբախտ պատահար, հա։ Ես բազմից եմ ասել, որ քաղաքականության մեջ դժբախտ պատահարներ հենց այնպես տեղի չեն ունենում։ Ընդհանրապես քաղաքականության մեջ նման դեպքեր հենց այնպես տեղի չեն ունենում։ Հետևաբար պետք է սպասենք, թե ինչպիսի է հարված տեղի կունենա։ Նաև մենք տեսանք, որ նախորդ այդ դեպքերի շրջանակներում Իրանը հրթիռային հարվածներ, հա, միջին եւ հեռահար բալիստիկ հրթիռներով հարվածեց, բայց կարծես Իսրայելը կարողացավ դիմագրավել պատշաճ կերպով, հետևաբար նրանց խոփ համակարգը եւ անվտանգային համակարգը բավականին գերազանց աշխատում է։ Այսինքն Իրանը ունի արդեն հստակ պատկեր, թե այս պարագայում ինչ պետք է չօգտագործի, ինչ պետք է օգտագործի, եւ այստեղ ուղիղ նաեւ կապված է, թե միջազգային խաղացողները աշխարհակարգական ինչ կանաչ լույս կամ դաբրո, այսպես ասած, կտան, որբիսի Իրանը գնա նման գործողությունները եւ ինչպիսի մասշտաբների, եւ այս համատեքստում հենց այնպես չէր Ռուսաստանի ախը քարտուղար Շոյգուի այցը Թերան։ Ես կարծում եմ, որ հենց նպատակը դա էր, որբիսի ի աջակցություն Իրանի, որը բացահայտ ռուսական կողմը դրսևորում է։ Ես կարծում եմ, որ
եղել է խորհրդակցություն քննարկում առ այն, թե ինչպիսի մասշտաբների պատժիչ, այսպես ասացա, գործողություններ թույլ տրվի Իրանին կատարել Իսրայելի հանդեպ։ Թույլ տրվի, թե ընդհանրապես խուսափեն արտակատումից։ Ես կարծում եմ, որ եթե ոչ մի բան չձեռնարկվի, ապա Իսրայելի ձեռքերը ավելի բաց են հաջորդիվ այլ տարբեր մասշտաբների գործողություններ իրականացնել, ու մինիմում վերացնել քաղաքական լիդերներին Իրանը։ Այսինքն կարևորը ըստ ձեզ Իսրայելի վարկագիծն է այս պատժիչ գործողություններից հետո ինչպիսին կլինի։ Դե եթե թողնենք, դա ստացվում է, որ անպատասխան կմնա եւ դա թույլ կտա Իրանի Իսրայելին այլ գործողություններ իրականացնել։ Այ ես ասեցի, չի բացառվում, որ քաղաքական լիդերների սկսեն թիրախավորել եւ սկսեն վերացնել, հա, լիկվիդացնելու process-ը, որովհետեւ իսրայելական քաղաքականության մեջ կա հստակ մի գիծ, հա, ով ցանկանում է իսրայելի վերացումը եւ խոսում է դրա մասին բացայտ, նա պետք է լիկվիդացվի, լինի դա նախագահ, լինի պարսաստիճան գործիչ քաղաքական, նախարար եւ այլն, նա հավատարիմ է այդ գաղապարին եւ դա անում է բացահայտ իդեպ։ Այսինքն իսրայելը միչեւ որ կարող է հասնել, դե ստացվում է, որ իսրայել, եթե Իսրայելը, եթե Իսրայելի հադուկ ծառայությունները կարողացել են հասնել նրան, որ Իրանի տարածքում խոցում են Համասի ղեկավարին, ուրեմն նորից եմ կրկնում, նույն հաջողությամբ կարող են հասնել նախագահին, ինչու՞ չէ։ Ուղղակի հարց է, թե այս պահին ինչ նպատակներ են իրենց արջերով տրված, որովհետև նոր նախագահ է, դերևս նրանք է պետք է հասկանան նրա քաղաքական վարկագիծը ինչպիսին է։ Եվ այս առաջի պահին համենայն դեպս նոր նախագահը Մասուդ Փեշեսկյանը հստակ դիրքորոշում է այդնել, որ նա փորձելու է համագործակցել հավաքական արևմուտքի հետ, փորձելու է բարեդրացիական երկխոսության հարաբերություններ հաստատել հա տարբեր երկրների հետ, եւ տպավորություն է ստեղծվել, որ նա ավելի շատ խաղաղատենչ նախագահ է, եւ այս համատեքստում արդեն Իսրայելին դժվարանում է Իսրայելը ավելի այսպես ահաբեկչական գործողությունները հասցնել մինչև նրա, այսպես ասեմ։ Այս պահին դեռևս նրանք փորձում են հասկանալ նրա քաղաքական վարկագիծը ինչպիսին է։ Փաստորեն, այս իրավիճակի հետ կապված ունենք երկու ուղղության բանակցություններ. Ռուսաստանի Դաշնությունը Իրանում է, Միացյալ Նահանգները Իսրայելում է։ Միացյալ Նահանգների դիրքորոշումը ինչպիսին է, նրանց մտածումները։ Եթե ասում եք, որ Շոյգուի գալ գնալը դա պատահական չէ, ճիշտ է, շատ բան դեր այդ հանդիպման մասին չի խոսվում, պարզապես տողատակերում պետք է հասկանանք ինչի համար է։ Օրինակ Շոյգուի այցի հետ կապված մեր հայկական կողմը ունի որոշակի դիրքորոշում, ինչու եկավ, ինչու գնաց, կամ այդ գնալ գալուց հետո մենք ինչ պետք է մտածենք, ինչ անելիքներ ունենք, թե պարզապես մեզ հետ մեզ մոտ ամեն ինչ շատ լավ է եւ մենք հանգստանալու ոչինչ չունենք։ Ձեր հարցը երկու մասից է բաղկացած, հա, առանձին առանձին պատասխանեմ։ Միացյալ Նահանգները բավականին լավ դրսևորում են իրենց ոչ միայն բարեդրացիական վերաբերմունքը Իսրայելի ժողովրդի, այլ նաև pedagogan մագարտակով որպես դաշնագից բացահայտ, հա, որ վերջի վերջո Պենտագոնը հստակ հայտարարեց, որ եթե հարված լինի Իսրայելի հանդեպ, նրանք բնականաբար կօգնեն, կաջակցեն բոլոր հնարավոր մեթոդներով եւ արսենալով, եւ հիշեցնեմ ձեզ, որ ոչ նավատորմը, միջերկրածովյան, հա, մոտեցավ Իսրայելի սահմանեն, այսինքն իրական ռեալ աջակցություն սպասվում էր նրանց, հա, և շատ դեպքերում տեղին է, որ ժողովուրդը ասում է, որ այս այ իրական դաշնակցային հարաբերությունները։ Նույն շատ ողջունելի է դա։ Բնականաբար ռուսական կողմը դա դիդարկում է հաշվարկներում, հա, մեծավոր արևելյան կոնֆլիկտը այնպիսի կոնֆլիկտ է, որ հասկանում են, որ դա պայթունավտանգ է եւ կարող է վերածվել ավելի լուրջ մասշտաբների ընդհուպ երրորդ համաշխարհային։ Դա բոլորն են գիտակցում, եւ Շոյգուի հենց այցի հիմնական ողանդակությունը այդ համատեքստում է, ես կարծում եմ։ Այդ տեսեք հայկական իրականության մեջ քննարկում են երրորդ համաշխարհային պատերազմը։ Նաև, նաև, եւ այստեղ նաև տարածաշրջանային որպես այդ Շոյգուի այցը, ինչ միտումներ կարող է ունենալ։ Տեսեք, մենք կարող ենք հիմա կոնսպիրոլոգիական որոշակի վանգայություններ անել, հաշվարկներ անել, դավադրություններից խոսել եւ այլն։ Ունենք նաև տեղ մտածելու, թե այ ինչու Թերանից հետո անմիջապես մեկնես Բաքու, հա,
Եվ ստացվում է, որ ասած ձեզ տարածաշրջանում Երևանն է, որ ընդհանրապես ոնց տպավորություն է, որ առնչություն չունի ոչ մի բան, եւ դա ոչ թե այնպես пассив քաղաքականություն է, մենք չենք միջամտում նման խնդիրներին, այլ ընդհանրապես Երևանին այսպես ասած բանի տեղ տնող չկա այս պահին։ Շատ վատ բան եմ իհարկե ասում։ Եվ Շայգե այցի համատեքստում, այո, կարող ենք դիտարկել նաեւ հետեւյալ հանգամանքը, հա։ Չի բացառվում Տիգին Մարի, որ նաև մեսիջ է ուղղվել Ալիևին, որ առիթը չօգտագործել Հայաստանի վրա ագրեսիաների, հա, այսպես ասած, ցավալապաշտական ինգերդումներ իրականացնելու, այսինքն մեծավոր արևելյան այս հագամարտության եւ խժդժությունների ֆոնին չփորձել օգտվել իրավիճակից։ Ես կարծում եմ կարող է նաև այդպիսի բան տեղի ունենալ։ Մասին է։ Հա, չի բացառում, որ այսինքն Ալիևը օգտվի նման իրավիճակից, փորձի, հասկանում եք, իր նպատակներ իրականացնել Հայաստանի մասով, ստեղծելով ալիբի եւ տարբեր պատճառաբանություն, գիտեք, հիմքերը ստեղծում տարբեր, որովհետեւ հարցակվի, հա։ Եվ այս պարագայում նաեւ երկրորդ սցենարը կա, որ նաեւ Շոյգուն հստակ մեսիջ է ուղում Ալիևին, ասելով, որ իմանալով հանդերձ Իսրայել-Ադրբեջանական բավականին լավ ռազմաքաղաքական հարաբերությունները եւ բարեդրացիական, որ ընդհանրապես չփորձի հանգարց միջամտել այդ կոնֆլիկտին նաև։ Գուցե բովանդակությունը այցելության հենց այս երկու հարցերի շուրջ է եղել։ Խիստ հավանական է, որ այս երկու հարցերի շուրջ է եղել։ Իսկ ցեզ Ալիևը պատրաստ է այդ ամենին հանդուրժելու, լսելու եւ ամեն դեպքում Ալիևը բոլոր աշխարհակաղակական կենտրոնների հետ աշխատում է։ Հիմա Պարապետյան, եթե ամփոփենք այս պատերազմը, ունեի շահեկան կողմեր եւ ոչ շահեկան, ովքեր են դառնում շահեկանները եւ ում ձեռնտու չէ այս պատերազմը։ Տեսեք, այն որ տարածաշրջանը ինքնին, հա, այսպես ասած, ռումբ է, որպես այդպեսին, որը կարող է ցանկացած պահի պայթել, դա փաստ է։ Այն որ դրա շահառուները առաջնահերթ հավաքական արևմուտքից, հիմա ես կարող եմ թվարկել, որ երկրներն են, մասնավորապես եվրոպական եւ օվկիանոսի ցանկում, բոլորս գիտենք, բայց այստեղ պետք է հասկանանք հագակշիռը որն է։ Իրանի շուրջ ձևավորված դաշնակցային, այսպես կոնսենսուսային իրավիճակ կա, իդեմս Չինաստանի, Հնդկաստանի, Ռուսաստանի, որը բավականին լուրջ հագազդեցության գոտի է ստեղծում, հա, Իրանը որպես, եւ այստեղ ասեմ, որ նաեւ վերջերս Իրան-Ռուսաստան դաշնակցային ռազմական համագործակցության լուրջ պայմանագիրը արդեն նախաձեռնվել եւ ստորագրվել փոխադարձ օգնության նաեւ, եւ այստեղ նաեւ Ռուսաստանը որոշակի այսպես պարտավորություններ է սկսել իր վրա վերցնել Իրանի հետ կապված, եւ դա թրչող սարքերի այլ, այո, բավականին լուրջ ռազմաքաղաքական հարաբերությունների մեկնարկ է տրվել, որի մասով նույնիսկ Թուրքիան, հա, այսպես փորձում է խանդի տեսարաններ ստեղծել։ Ռուսաստան-Իրանի մատակարարումը այդ ռադարները, այո, ռադարներ, այո, դուք ասեցիք արդեն, այո, այո, այո։ Եվ սա արդեն մտածելու տեղիք է տալիս, որ թե որքան են նրանց հարաբերությունները արդեն ստեղծվել։ Իհարկե, իհարկե, եւ այստեղ պետք է ընդամենը մենք հասկանանք, թե որպես տարածաշրջանային երկիր, որը չի կարող իր աշխարհագրությունը փոխել, ինչպես պետք է դիրքավորվենք եւ ինչպիսի հարաբերություններ հաստատենք հատկապես նոր իշխանությունների հետ Իրանի։ Ես բազմիցս առասել եմ իմ բոլոր ելույթներում հարաբարական խոսքում, որ օր առաջ պետք է մաքսիմալ, ուրեմն, աշխատել նոր իշխանությունների հետ, նորընտիր իշխանությունների հետ, որբիսի բարեդրացիական եղբայրական հարաբերությունները վերածվեն դաշնակցային։ Արդյոք Նիկոլ Փաշինյանի այցը շնորհավորական այդ չի խոսում այդ հարաբերությունները։ Ինագուրացիայի մեկնարկի օրը, նույնիսկ այդ օրը, որ զուտ դա կրում էր, այսպես ասած, հա, արողակարգային բնույթ, ես չգիտեմ, որովհետև պաշտոնապես այդ մասին չի խոսվում, բայց ես հակված եմ կարծելու, ես ինքս կուզենայի, որ նման բան տեղ ունենար, որ դա առից ստեղծվեր, եթե հանդիպում են, քննարկեն ԱԽՄ մաղարտակով, մինիմում քննարկեն հավանական ռազմական սցենարների, օկուպացիաների եւ էքսպանսիաների պարագայում, թե Իրանի վարկագիծը, թե Հայաստանի վարկագիծը եւ թե ինչպիսի համատեղ գործողություններ կարող են իրականացնել։ Պարոն Կարապետյան, ուզում եք ասել, մենք տեղեկատվությունից բավականին զուրկ ենք, հանրությունը տեղյակ է, ինչ է անում իշխանությունները եւ նա պարտավոր է դրա մասին գոնե ինչ որտեղ բացահայտ ասելու։ Դե տեսեք, օրինակ ձեզ բերեմ, հա, օրինակ բերեմ։ Խամենեին շատ կարևոր հայտարարությամբ հանդես եկավ առայն, որ եւս մեկ անգամ ուղիղ մեսիջ հղեց վարչապետ Փաշինյանին, որ Զանգեզուրի միջանցքը դա լուրջ խնդիրներ է,
լուրջ խնդիրներ եւ արարիչներ է ստեղծելու նախ Հայաստանի համար եւ երկրորդը Իրանի համար եւ այդտեղ նաեւ շեշտադրվեց Իրանական կարմիր կողմերը։ Ընդ որում ես ձեզ հիշեցնեմ, որ Խամենեին 120 պատվիրակություն, որը ժամանել էր այդ ինագուրացիային, հադնդիր երկրի ղեկավարներին է ընդունել իր մոտ եւ նման խոսույթով հանդես եկել։ Յուրադուկ վերաբերմունք կա Հայաստանի հանդեպ։ Հասկանալի պատճառներով իհարկե, հա։ Բայց ուզում եմ ասեմ, պաշտոնապես հայկական մամուլում օրինակ այդ հորդոր ուղերձի մասին բառ անգամ չկար։ Կար ընդհանուր, որ այո, պետք է աշխատակազմի գրասենյակը ոչ։ Ինչի մասին է խոսքը ուրեմն։ Ձեր հարցին պատասխանեցի։ Այսինքն չենք ուզում ասել, թե ամեն ինչի մատների արանքով։ Գիտեք, երկու տարբերակ կա, Տիգին Մարի։ Առաջի տարբերակը այն է, որ ամեն ինչ արվում է ծածուկ հետ կուլիսային պայմանավորվածությունների արդյունքում, եւ եթե դա այդպես ես դա ողջունում եմ, որովհետեւ ռազմաքաղաքական հարաբերությունների մասին, զենքի սպառազինության արկու վաճարկի մասին ես միշտ ասել եմ, մաքսիմալ քիչ խոսենք։ Ընդհուպ մինչեւ մենք հա, որի ընդհանրապես չի կարելի խոսել։ Ինձ զենքես ձեռք բերում, երբես ձեր մի պակար չէ նման բան, որ այսպես ցուցադրական փորձում են բանանում, որ Հայաստանը զինվում է, այնպես չի։ Դա ինչ որտեղ նաև ժողովրդին են ցույց տալիս, որ այ տեսեք, այնպես չի, որ ձեր բողոքը տեղին է կամ տեղին չի, առայն որ մենք չենք զինվում, հետևաբար գոնե պաշտպանական համակարգը չենք վերբերնում եւ այլն։ Բայց վստահեցնում եմ ձեզ, եթե դա արվում է 100 պատճառ ձևով, բայց դա դրա մասին չի խոսում, դա ուրիշ հարց է։ Ողջունել եմ։ Իհարկե ողջունի։ Իսկ եթե առհասարակ նման բան չկա, ուրեմն դա ողբերգություն է, տոտալ ողբերգություն է, որովհետև այս պահին դու ունենաս անկեղծ թշնամի, որ առ այսօր, հա, հստակ ասում է իր ծավալապաշտական նկարդումների մասին, եւ դու դրա դիմաց որևիցե գործողություններ չձեռնարկես, ուրեմն ոչ միայն դու քաղաքական ոտաբոբիկ ես, այլ դու ընդհանրապես ուրեմն պետական համակարգը չես հասկանում, ինչի անվտանգային համակարգը չես հասկանում, ինչի սեփական տարածքը անվտանգ ապահովության համար, պահպանության համար ինչ գործառույթներ պետք է, ինչ մեխանիզմներ ներդրվեն, չգիտես դա ինչ է։ Մենք դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո ցանկանայի արդեն խոսենք հայ-թուրքական հարաբերությունների մասին, որտեվ ամեն դեպքում Թուրքիան էլ այս Իսրայել-Իրան այս հակամարտության մեջ կունենա իր դիրքորոշումը եւ ունի դիրքորոշումը, եւ Թուրքիայի հետ կապված մենք ինչ անհանգստացնող պահեր պետք է ունենանք, եւ ընդհանրապես այս վերջին հանդիպումը, որին սպասում է ժողովուրդը, ինչ արդյունքներ կարող են գրանցել։ Հարգելի հայրենակիցներ, դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը, հետեւեք խնդրեմ։ Երկարամյա ջանքերի շնորհիվ Հայաստանն ընդգրկվեց շախմատի համաշխարհային վարպետության դաս վարկածի կորպորացիա ներկայացնող երկրների շարքում։ թվականի ամռանը Երևանում կայանալու է այս վարկածով աշխարհի առաջնության ընտրական փուլը, որին մասնակցելու համար անհրաժեշտ է։ Տարածաշրջանում World Masterclass Promotions-ի միակ պաշտոնական ներկայացուցիչ Սպիտակ Արքա շախմատային ակումբից ձեռք բերել կորպորացիայի պաշտոնական անդամակարգերը։ Ընտրական փուլում վարկանից ձեռք բերած շախմատիստները պաշտոնական հրավեր կստանան Միացյալ Նահանգներից շարունակելու իրենց հաղթարշավը այս իմաստուն եւ արդար մարզաձևում։ Ձեզ համար փայլուն ապագայի ուղի հարթելը մեր գերխնդիրն է։ Ավելի քան 11 տարի Axiomed վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցե Երևան, Տերյան փողոց 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010-522-882, 091-522-882։ Համակարգիչների և հեռախոսների վերանորոգում, անվճար դիագնոստիկա, պահեստամասեր, աքսեսուարներ, Legion Store, բարձր որակ, մատչելի գներ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, ծամարա պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը տեղերի աշխարհում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818-548-5157 հեռախոսամարով կամ այցելեք 1109 S Glendale Avenue, Glendale CA 91205 հասցեով։
Նույն տապանի վազող տողում հայտարություններ տեղադրելու համար այցելեք Երևան Իսահակյան փողոց 28-րդ հարկ կամ զանգահարեք 055-50-90+1818-967-5677 կամ էլ կապվեք contact@shnik.am էլեկտրոնային հասցեով։Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818-967-5677։ Նոյան տապան լրատվական վերլուծական կենտրոնը մրցութային կարգով աշխատանքի կվերցնի գովազդի վաճառքի մասնագետներ։ Զանգահարել 055-50-90-50 հեռախոսի համարով։ Այս պահին Նոյան տապան հեռուստածրագիրը հեռարձակվում է Հայաստանի Հանրապետությունում Team Telecom Company, Arpinet, iNet, Interlink, Planet, Meganet եւ եւս այլ 14 մալուխային թիմիներով Երևանում եւ ողջ հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետությունից դուրս ԱՄՆ-ում գործող AABC, Los Angeles, Nur TV Networks, Fresno, Armount, Las Vegas հեռուստաընկերություններով շաբաթը 5 օրական 1 ժամ ինտերակտիվ ուղիղ եթերներով եւ Connect 2 TV բոքսերով 24 ժամ 7 օր։ Նոյան տապան հեռուստաընկերության YouTube-յան 3 ալիքներն այս պահին ունեն շուրջ 300 000 բաժանորդ եւ ամսական 5 միլիոն դիտում։ Նոյան տապանում գովազդ տեղադրելու համար զանգահարեք մեզ +374 55 50 90 50 հեռախոսահամարով կամ գրեք մեզ contact@shnik.am կամ noyantapan20@shnik.gmail.com հասցեներով։ Պարոն Կարապետյան, Թուրքիա եւ Հայաստան հարաբերություններին անդրադառնանք, սահմանին հանդիպեցին ներկայացուցիչները, կարծես թե հիմա դրա մասին ոնց որ կարծես թե այդ հանդիպումից հետո առանձնապես չեն էլ խոսում եւ պաշտոնական տեղեկատվությունն էլ բավականին պասիվ էր։ Թուրքիայի վերաբերմունքը Իրան-Իսրայել այս հակամարտությանը եւ Հայաստանի հետ փաստորեն հանդիպումը եղավ այն բանից հետո, երբ Էրդողանը հայտարարեց, որ Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ բավականին իրենք մեծ ազդեցություն են ունեցել, աջակցություն են ունեցել այդ պատերազմին, Ադրբեջանի պատասխանը հիստերիկ ձևով եղավ։ Մի խոսքով, ձեր դիրքորոշումները այս դեպքերի հետ կապված։ Թուրքիան բացահայտ ասել է իր մոտեցումը առհասարակ Իսրայելա-Պաղեստինյան ուրեմն հակամարտության իր աջակցությունը հայտնելով Պաղեստինի ժողովրդին, այ հիշում եք հենց այդ խոսույթը, որ դուք ասացիք, որտեղից սկսվեց, հա, ասեց, մենք կմտնենք Իսրայել, ոնց որ Լիբիա ենք մտել, հա, հյուսիսային Կիպրոս ենք մտել, այստեղ այնտեղ ենք մտնել, Ղարաբաղ ենք մտել, նույն սկզբունքով էլ կմտնենք Իսրայել, հա, Պաղեստինի ժողովրդին, ու ի աջակցություն համենայն դեպս այդպես է, չէ, ձևավորում, հա, այսպես ասած, փաթեթավորում։ Բնականաբար նա դրանով ցույց է տալիս նաև իր այսպես դիրքը, որպես այդպեսին տարածաշրջանում հարցեր լուծող, հա, տարբեր կոնֆլիկտներին միջամտող եւ այլն եւ այլն։ Բայց իհարկե, այո, դա առաջացրեց հիստերիա Ադրբեջանում, որը որ նույնիսկ նման հայտարարությունը անհիմն ձևավորեցին, ձևակերպեցին, բայց ես ուզում եմ նաև վստահեցնեմ, որ այդ համատեքստում այ շատ է խոսում, չէ, այ տեսեք, ուրեմն թուրք-ադրբեջանական հարաբերություններում ճաքերու ճգնաժամեր են առաջացրել, որ առաջ պետք է օգտվել այդ առիթից եւ այն ես բնականաբար չէ Ալիևին։ Դա ընդամենը ինչ որ տեղ նա, հա, հասկացրեց, որ ես անելիք եմ ունեցել այնտեղ, այնտեղ էլ Ալիևը փորձեց, եթե մի քիչ կենցաղային պարամետրկով ասենք, ասեց, որ ես իմ պարտքերը արդեն տվել եմ, այսպես ասեմ։ Ինչ վերաբերում է ձեր ասած հայ-թուրքական հարաբերություններ, նախ հարաբերություններ ասածը բավականին լուրջ արտահայտություն է, այդ հարաբերություններ որպես այդպեսին չկան։ Մարկարայում Հայաստանի Հանրապետությունը կարողացել է կառուցել պատշաճ կերպով իդեալական, ավելին ասեմ, հսկիչ անձագրային կետ, հա, Մարկարա Տամոժնա, այսպես ասած, որը որ պետք է ծառայի ընդհանրապես առայժմ հստակեցված է երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագիտական ազնագիր ունեցողների համար, որտեղ նաեւ կա տարակարծություն եւ թյուրըմբռնում, թե դա ամբողջ ողջ ծավալով դիվանագիտական հարաբերությունների մեկնարկի սկիզբ է, որ դարանից է սկսվում եւ այլն եւ այլն, բայց նաեւ ուզում եմ հստակ ձեզ ասել, որ այ նույն Էրդողանը հստակ ձևակերպումը տվել է, օրինակ ասելով հետեւյալը. Զանգեզուրի միջանցքը կլինի, կլինի նաեւ հայ-թուրքական սահմանի բացումը։ Այնուհին համատեքստում, երբ որ Ռուբինյան քլչ հանդիպումը տեղ ունեցավ Մարկարայում, այնտեղ մի հատ ձևակերպում կար ուշագրավ, ասում են
առանց նախապայմանների պետք է այս հարաբերությունները կարգավորվեն, սահմանը բացվի։ Օրը անցնում է, ընդամենը 1 օր է անցնում, եւ արտգործնախարար Ֆիդանը հստակ ասում է, որ մինչեւ Ադրբեջանի հետ չունենակ այն հարաբերությունների մագարտագայցին հստակեցված չլինեն ձեր հարաբերությունները, կարգավորված չլինի կոնֆլիկտը, մենք Հայաստանի հետ սահմանը բացող չենք։ Այսինքն նաեւ մեսիջ ուղարկեց առայն, որ թուրք-ադրբեջանական օրակարգը նույնն է, պահանջները նույնն են, կբավարարվի Ադրբեջանի պահանջները, մենք էլ կբավարենք այդ պահանջները։ Իսկ Ադրբեջանի պահանջները տիգին մարի որոնք են այս պահին, ամենօրյա ռեժիմով մենք գիտենք, սահմանադրության 4 պահանջ է այս պահին դրած, հա, այո, ձեր ասած սահմանադրության եւ հռչակագրի մինիմում պրեամբուլայի փոփոխություն, երկրորդը Մինսկի խմբի լուծարում, երրորդը այսպես կոչված արևմտյան Ադրբեջան ադրբեջանցիների վերադարձի երաշխիքների ապահովում, եւ այդ համատեքստում նաեւ չորրորդը ամենակարևորած դիրեն Զանգեզուրի միջանցքի ապահովում։ Ու գիտեք, որ դրանք բավարարվելուց հետո, եթե դրանք բավարարվեն, նոր հերթական պայմաններն ու պահանջներն են լինելու բնականաբար։ Բայց այն, որ այսօր թուրք-ադրբեջանական տանդեմի եւ ընդհանրապես նրանց քաղաքական օրակարգի յուրաքանչյուր կետ սինխրոնիզացված է, դա փաստ է։ Այսինքն նրանք համատեղ են որոշում, թե Հայաստանի հետ ինչ լեզվամթերքով, ինչպիսի ուրեմն պահանջներով պետք է խոսեն եւ ինչ պահանջներ պետք է դնեն որպես բավարարում, որ դրանք դիդարկվեն։ Այ ժամանակին ասում էին առանց նախապայմանների, դա եւս պայման էր, առանց նախապայմանների բանակցելը դա պայման էր, բայց այդ պայմանը խախտվեց։ Այդ դեպքում այդ հանդիպումը ինչու է տեղի ունեցել։ Այդ պայմանը ֆորմալ բնույթի հանդիպում էր, առայն որ չէ, դա գիտեք ինչ պարտադրանք էր։ Պարտադրանք որպես այդպեսին, գիտեք, կարող ենք նման ձևակերպումներ տալ, բայց ես ձերս կմնամ նման ձևակերպ։ Ես փաստացի ըստ իրավիճակի եմ, հա, մեկնաբանում։ Հերթական այցներ, վերջի այցը Սերդար Քլեջ Ռուբինյան, դա տեղի ունեցել 2 տարի առաջ, եթե չեմ սխալվում, Վիեննայում, եւ հենց այնտեղ էին, որ քննարկել էին առանց նախապայմանների հարաբերությունների մեկնարկի մասին։ Եվ կարծես թե թուրքական կողմեր առաջարկել։ Այո, այո, եւ այստեղ ստացվում է, հիմա գալիս են Մարկարայում վերստին, հա, դիվանագետները հաստատում են այդ դրույթը, եւ որ հետո հայկական տարածքում ընդվորում, այո, եւ դրանից հետո պատկերացրեք, գալիս է արդեն ադրբեջանական սցենարով նախապայմանների հրամցնումը հայկական կողմին, եւ այդտեղ այստեղ էլի այդ գալիս է, թե ինչպիսի արձագանք պետք է լիներ հայկական կողմից։ Այդ դուք լսել եք ինչպիսի արձագանք է եղել։ Գրեթե ոչ մի արձագանք։ Նորից գալիս ենք անկետին, որտեղ եկատվությունը բավականին քիչ է։ Տեսեք, օրինակ, ինչ շատ դեպքերում որպես ոլորտի մասնակից հարցնում են, ասում են, լավ, մենք ինչ պարամետրերով հանդես գանք, մենք ինչ պայմաններով հանդես գանք։ Ես ասել եմ հետևյալը. Եղբայր, եթե քեզ հետ խոսում են պայմաններով, ուրեմն դու էլ պայմաններ պետք է դնես։ Եթե նրանք խոսում են Զանգեզուրի միջանցքի տրամադրման մասին, հա, ցամակային կապ, ներեգություն, եկեք ես մի շատ կարևոր բան հիշեցնեմ ձեզ, որը դուք կարող եք որպես պայման լինի նախապես, ոնց ուզում եք ձևակերպեք, ներգայացրեք թուրքական կողմին։ Ուրեմն թուրքական կողմը միջազգային իրավունքի շրջանակներում, 3 կոնվենցիաների շրջանակներում ունի պարտավորություն, որի մասին հայկական կողմը երբեք չի խոսում։ 45, 57, 69 թվականներին 3 հատ կոնվենցիա կա, որը տակ ստորագրել է Թուրքիան, ինչպես որ 36 թվականի Մոնտրեոյի, ուրեմն կոնվենցիայի տագաստորագրել, որով Բոսֆոր եւ Դարդանելի նեղուցները անցանելիությունը ապահովում է այլ երկրների նավերի նավատորմիղի համար։ Նա պարտավորություն է ստանձնել, հա, Սևծով, Մարմարայով, մինչեւ Էգեյանցով մուտքու ելքի ապահովումը նավերի։ Նույն սկզբունքով ցամակային երկրների մասին միջազգային կոնվենցիաները վերաթվարկած 3 կոնվենցիայով Թուրքիան պարտավորություն ունի բաց ելք ապահովել դեպի ծով Հայաստանին, անվճար, որի մասին չի խոսվում ընդհանրապես։ Եթե դուք խոսում եք Զանգեզուրի միջանցքի մասին, հայկական կողմը պետք է խոսի օր առաջ, խոսի նման կոնվենցիաների մասին։ Նորից եմ կրկնում, Թուրքիան պարտավորություն ունի Հայաստանի հանդեպ ցամակային ելք տրամադրել, միջանցք տրամադրել անվճար դեպի բաց ծով, տվյալ դեպքում Սևծով։ Հիմա ուզում եմ ասեմ, եթե խոսում ենք քեզ այդ նման լեզվամթերքով, բառամթերքով, ուրեմն դու է պետք է խոսես նման, հավասարը հավասարի հետ։ Ուրիշ բան եւ ինչու չեն խոսում։ Այդ հարցը ուղղեք իրենց, ինչի չեն խոսում։ Բայց դուք կակ բնի չիվոնի վիշլա, հա, հանգարց բավոր, հանգարց խնդիր, բան, հազիվ բարեդրայ խաղաղության դարաշրջան ենք բացի։ Ես ուղիղ տեքստով ասեմ։ Խաղաղության դարաշրջանը միֆ է,
Քաղաքության պայմանագիրը լակմուսի թուղթ, հարգելի Տիգին Մարի։ Այ խոսում են 90% պատրաստ այդ փաստաթղթի մասին եւ այլն, հա, բայց օր հետո խոսում են, որ COP29-ը գագաթնաժողովից հետո հավանական ռազմական ագրեսիա է տեղի ունենալու Հայաստանի հանդեպ։ Արգոս նախարարությունը առավոտյան ասում է, որ օր առաջ պատրաստ ենք ստորագրել, այ մոտենում է այդ պահը, հա, հասունացել է թուղթը, պատրաստ է եւ այլն, երեկոյան հայտարարում է, որ ադրբեջանական ագրեսիան կախված է մեր գլխին։ Իսկ COP29-ի հետ կապված ինչ դիրքորոշում ունեք հասարակական կազմակերպությունը, ընդ որում հայաստանյան հասարակական կազմակերպությունները առաջարկում են։ Ես դիրքորոշումը հայտնել են, հա, բոյկոտել են, բայց տեսեք, արդեն որոշումը կայացվել է, բավական լուրջ միջոցառում է տեղի ունենալու Բաքվում։ Գրեթե ամբողջ աշխարհը իր պատվիրակներին ուղարկելու է այնտեղ, հա, այդ կլիմայի հետ կապված բան։ Ամեն դեպքում տեսեք, այսպես է, բոյկոտել եւ այլն, գիտեք, դեմոնստրատիվ կարելի է նման բաներ ձեռնարկել, բայց դրա արդյունավետությունն եմ ես ուզում հասկանալ։ Լավ, բայց որ մեզ առաջարկեցին մասնակցել։ Դա դիվանագիտական բավականին լուրջ հնարքեր։ Հա, լավ, գնան, ինչ անեն այնտեղ, ինչ օրակարգով գնան։ Ֆիզիկապես ներկա գտնվեն այդ միջոցառմանը հետ գան, հա։ Եթե այդ համատեքստում է, ինչ ասեմ։ Կամ ու մագարտակով գնան, նախարարների մագարտակով գնան, անմիջապես երկրի ղեկավար, անվտանգության հարցը ո՞նց է լինելու այնտեղ։ Կամ այնտեղ գնում են ինչի համար։ Գնում են խաղաղության պայմանագրի ստորագրեն, այդպես սպասված, թե ո՞նց։ Եթե գիտեք, հաշվարկների հարց է։ Ես չեմ գտնում, որ այդտեղ ինչ որ լուրջ, ինչ որ հարց, մանավանդ հայ-ադրբեջանական հագամարտության հանգուցալուծման համատեքստում ինչ որ բան պետք է քննի, գուցե հարտակը որպես այդպեսին տրամադրվի կամ ինչ որ միտեղ առանձնազրույցներ ունենան այդ համատեքստում։ Կամ այդ հարթակում են կարող են այն ասել, այն ինչ ուզում են կարող։ Ես չեմ կարծում, որ մերոնք կարողանան նույնիսկ ներկա գտնվելով համարձակություն դրսևորեն, ասեն այն ինչ պետք է։ Հետևաբար տրամաբանությունը ո՞րն է։ Չգնալը ավելի խրախուսում։ Տրամաբանություն, ինձ ասեք, հիմնավոր 2-3 կետից կախված բան, թող ինձ ապացուցեմ, որ այնտեղ գնալով հարցերի լուծում կա, ես ասեմ, ուրեմն պետք է գնալ։ Մենք զանգ ունենք, փորձենք լսել մեր հերոստանդիտողին, որից հետո շարունակենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարձրացես Մարի, բարձրացես պարոն Կարապետյան, ես նույնպես միանում եմ ձեզ շնորհավորելու մեր մարզիկներին, օլիմպիական բավական ուրախացուցիչ է դա։ Իհարկե Ադրբեջանը ունի 2 ոսկի, բայց նրանց մոտ ադրբեջանցիներ չեն մրցում։ Ես նայեցի նրանց խաղը Միացյալ Նահանգների բասկետբոլի դեմ, նրանց մոտ սևամորթ հաղթանդամ կանայք էին, որոնք Ալիևի փողերն են գործում օլիմպիադայի։ Մի խոսքով, մենք շփոթ եւ հատրենք մեր հայ մարզիկները հաղթանքը դրսեւորեն, իսկ Ալիևի փողերը փուչիկ են, որ կպայեսին ի վերջո։ Ամեն դեպքում այսպեսի հարց, պարոն Կարապետյան, ձեզ Իրանի հետ կապված, դուք նշեցիք, որ Իրանը մենք պետք է բարիդրացիական եւ ընդհուպ դաշնակցային կապեր հաստատենք։ Բարիդրացիականը լավ է, բայց դաշնակցայինը դա չի խանգարի, որպեսզի մենք դաշնակցային կապեր հաստատենք Արևմուտքի հետ։ Եվ արդյոք մենք պետք է Իրանի թե Արևմուտքի հետ դաշնակցային կապեր ունենանք։ Հիշենք, որ 22 թվականի ջերմուկից հետո փաստորեն Արևմուտքը փրկեց Սյունիքը, երբ Փաշինյանը կողմնորոշվեց դեպի Արևմուտք, դրանից հետո չեն եղել ներխուժումներ, իսկ մինչև այդ Իրանը, չնայած կարմիր գծերին, չկարողացավ կանխել ոչ ջերմուկի ներխուժումը, ոչ Սոտքը, ոչ Սևլիջը, բայց ջերմուկից հետո Արևմուտքի ներգրավումից հետո չեն եղել ներխուժումներ։ Եվ նաև հիշենք, որ իսրայելի գործողությունները ցույց են տալիս ամեն դեպքում Իրանի տեխնոլոգիական հետ մնալ Արևմուտքից։ Հարցս նորից, մենք Արևմուտքի հետ թե Իրանի հետ պետք է դաշնակցենք։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ ցանկերներ։ Շնորհակալ եմ կարևոր հարցադրման համար, բավականին ակտուալ հարց է, այստեղ նաև շահարգելուն շատերը շահարգում են այս հարցը, թե այդուհանդերձ հավաքական Արևմուտքը մեզ, այսպես ասած, փրկել է թե ոչ, հա, ժամանակին, եւ այստեղի հիմնական անդորը, հարաբերական անդորը, որ կա, գուցե եւ դապնիները Վաշինգտոնին պետք է գնա, որովհետեւ դա նրա նախաձեռնության արդյունքն է։ Եկեք այսպես ես ձեզ ասեմ, հա, լինելով մարդ, որը որ ոչ մի կոնկրետ դիրքորոշում չի հայտնել երբևիցե, առայն թե Արևմուտքը մեզ փրկիչ է կամ մեզ պաշտպանելու համար մենք պետք է հակառուսականություն դրսևորենք կամ
ռուսամեդություն, ոչ մի խոսքով ասածս այն է, որ դիտարկում ենք հետևյալ անգյան տակ. Հավաքական արևմուտքը միշտ անկեղծ եղել մեր հանդեպ։ Ինչով? Հավաքական արևմուտքը երբեք առ այսօր չի ասել, որ գալու է փրկի Հայաստան, այդ մեկ։ Զանգեր այո եղել են, Բլինքենյան զանգեր են եղել Ալիևին, Երևանը որոշակի չափով կասեցնելու ինչ-ինչ գործողություններ եւ այլ ես դա ընդունում եմ։ Բայց նորից եմ կրկնում, այդ աշնակցային հարաբերությունների մասին է հարցը, որպես այդպիսին արևմուտքի հետ, ես միշտ ասել եմ, հավաքական արևմուտքի հետ մենք կարող ենք ունենալ եւ պարտավոր ենք ունենալ բավականին լավ ռազմական հարաբերություններ, որպես այդպիսին անադապես թեկուս եվրոպական երկրների հետ եւ միացյալ ՄԱԳ-ի հետ մասնավորապես, բայց այդ տեսեք, ես որպեսի հակադարձում կարող եմ հետևյալն ասել։ Վերջի 2-3 տարիների ընթացքում հատկապես հավաքական արևմուտքը բացառապես խոսել է Հայաստանի մասով նշաձողի իջեցման մասին։ Խոսել է բացարձակապես, հա, այ Մեթյու Միլլերը ինչպես էր հստակ ուղիղ ձևակերպումը տալիս այդ դեպքում, հա, այդ արդյունքում։ Ասում էր, որ բարձ զիջումների պետք է գնան, հա, ծանր իրավիճան, ցավոտ զիջումների գնան, ու առ այսօր դեռևս չի խոսում այդ ինչի մասին։ Հայաստանը էլ ինչ պետք է տա, էլ ինչից պետք է զիջենք եւ այլն, հա։ Եվ այստեղ եկեք ես վերապահումով նաեւ ասեմ, թե նաեւ ինչ որտեղ ով հավաքական արևմուտքի ինչպիսի նկարդումներ եւ որպես շահառու ինչպես է դիտարկում Զանգեզուրյան միջանցքի բացումը առասարակ, որ նաեւ Թուրքիան է դիտարկում նրանց տարածաշրջանում լավագույն պարտներ երկիրը, հա։ Եվ այս համատեքստում տեսեք ինչի մասին է իմ խոսքը, որ երբեք նման փնդրտուկների առաջ արեստական, հա, օրակարգի առաջ եկեք մենք մեզ չկանգնեցնենք, հա, որ այս պարագայում հաջորդիվ, եթե Ռուսաստանի Դաշնությունը մասնավորապես իր պարտավորություններն ու առաքելությունը չի կատարել մեր հանդեպ, ես կարող եմ ժամերով թվարկել, հա, ռուսական բոլոր սցենարները, թե ինչպես այ Շոյգուից ենք խոսում, նաև թե Շոյգուն ինչպես էր, հա, Հուլուսի Ակարին հբարդորեն ասում, թե ինչպես կարողացան համատեղ օպերացիա իրականացնել Ահաբեկչական հակաբեկչական Ղարաբաղում։ Հետևաբար, այստեղ ինչի մասին եմ ես խոսում։ Հստակ ասել, որ մենք հիմա միակ եւ բացառիկ հարաբերությունները պետք է հաստատենք հավաքական արևմուտքի հետ, եւ նրանք գալու են մեզ փրկեն, մեզ օգնեն, դա այդպես չի։ Մեղմ ասած դա այդպես չի, հա։ Եվ եկեք ընդունենք, որ նման հայտարարությունները, երբ որ արվում են, այդ ասացիք Տոյվո Կլարից է հարց տալու նաև, հա։ Տոյվո Կլարը ժամանակին ասում էր, որ եթե հայ-ադրբեջանական կոնֆլիկտի լուծման բանալին որտեղ էլ գտնվի տարածաշրջանում է, եւ այդ հարցերով հստակ սլակը ուղում էր Թուրքիային, ասում էր հիմնականում փորձեք միջնորդային դերակատարությունը, որպեսզի Թուրքիան ստանձնի, օգնի եւ այլն, որտեղ մեր գործընկերը տարածաշրջանում Թուրքիան է։ Հիմա այստեղ նաև գիտենք Թուրք-Իրան, ամերիկյան միացյալ նահանգների եւ Իրանի այդ հարաբերությունները, որպես այդպեսին, հա, այստես դրսևորվող անտագոնիզմն ու ինչ որտեղ նաև թշնամանքը, սանկցիաները եւ այլն։ Ինչ վերաբերում է այ տեսեք, ասում են Իրանը, Իրանը, այո, տեսեք խոսեցինք, որ ինչ որտեղ միջազգային արենայում հեղինակազրկվում է, որտեղ սուվերեն տարածքում կարողանում են օբյեկտներ վերացնել եւ մարդկանց վերացնել, հա, քաղաքական լիդերներին։ Այստեղ տեսեք անմիջապես կապել, ուրեմն Ջերմուկում ադրբեջանական ագրեսիայի հետ, որ Իրանը չի մասնակցել ինչ որ բանի, մի քիչ սխալ ձևակերպում է որպես այդպեսին։ Իրանը իր կարմիր գծերը հայտնել է Զանգեզուրի հետ կապված, մի Սյունիքի հետ կապված, բայց Իրանը չի ասել, որ առանց դաշնակցային հարաբերությունների ես ինչ որ ստանձնելու եմ պարտավորություններ, հա, ձեր ՀՀ սուվերեն տարածքը անձեռն մխելություն ապահովելու, ձեր տարածքային ուրեմն նկարդումներից ձեր ազատելու համար։ Այսինքն դուք հակվածը հաստատ ասում են նաև դաշնակցային հարաբերությունները Իրանի հետ։ Դե եթե տեսեք, ինչ հիմքերով պետք է Իրանը, ինչ առարգայական, բայց իհարկե, այսինքն ինչ հիմքերով պետք է Իրանը, որպես ընդհանրը իր կարմիր գծերը ապահովել, կարմիր գծերը ապահովելու համար Աստված չարացի, եթե Սյունիքի հանդեպ տեղի ունենա էքսպանսիա, այդտեղ կտեսնեք, թե Իրանը ինչ կարող անել, բայց որ Իրանը մտնի Հայաստան մեղրի, հա, իր կարմիր գիծը հիմնականում, եթե մի քիչ ժողովրդական կենցաղային բարամտերկով ասեմ, ինքը ասում է, իմ կարմիր գիծը Հայաստանի հետ այդ 45 կիլոմետրանոց սահմանն է, որը պետք է անձեռն մխել լինի։ Իհարկե խոսում է նաև, որ տարածքային ամբողջականությունը պետք է պահպանվի, ՀՀ տարածքից ոչ մի միլիմետր չպետք է պակասի, բայց նրա կոնկրետ գործառույթը որպես այդպեսին առ այս պահ ձևակերպվել է հետևյալը. Հայաստանի հետ ունեցած իր սահմանը, պետական սահմանը պետք է լինի անձեռն մխելը չխախտվի։ Նա պատասխանատու է այդ հատվածի համար։ Ինչ տեղի կունենա Վայկում,
Վայոց ծորում այդ հատվածում Սյունիքի հյուսում, հա, նրանք հստակ ուղերձ են, մենք էստեղ կարող ենք ինչ-որ բան ձեռնարկել, եթե ձեռնարկելու բան լինի, վերևը դուք պետք է ինչ-որ անելիք, եթե ունեք անեք, հա, եւ էստեղ նորից եմ գալիս այդ արևմուտք եւ այլն եւ այլն, մեզ պետք է, որպեսզի մենք այս պահին կարողանանք գտնել պարտնյոր դաշնակից երկրներ, որպես այդպիսին, որովհետեւ մենակ մենք հիմա չենք կարող սեփական անվտանգությունը երաշխավորել, չենք կարող այս պահին առավել եւս, որովհետեւ մինչեւ տարեվերջ ես ձեզ վստահեցնում եմ դեպքեր են տեղի ունենալու, բոլոր նախադրյալները տանում են դրան, եւ ես դրա համար եմ ասում օր առաջ, ասումա հողի վրա ով է քո հարևանը, ում հետ է բռնում քո աշխարհակահաղական շահերը այս պահին Իրանի հետ, հասկանալի է, որ Իրանը Հայաստանի հայ ժողովրդի սիրուն աչքերի համար չի դանելու, բայց նաև հասկանում են, հա, նրանք հասկանում են, որ դեպի Սևծով ելքի խնդիր են վաղը միսուր նաև ունենա, Խոմենեի հայտարարությունը այդ մասին էր նաև, նրանք դրա համար են ամեն անգամ հորդորում իշխանություններին, որ հասկացեք, որ լուրջ խնդիրների առաջ եք կանգնած։ Պարոն Կարապետյան, մենք ռուսների համար դարձել են գլխացավանք, տեսեք այս վերջին վերաբերմունքով, այս մենք դեմոնստրատիվ դեմարշներ ենք իրականացնում, հապկի այ տեսեք հայ հապկի շրջանակներում եւս հանդիպումներ են լինելու, փոխ գործ 2024 հրամանատար, այո, այս հաջորդը Նովոսիբիրսկում կոբալտ 2024-ը պետք է տեղի ունենա, մերոնք ասեցին, էլի չենք մասնակցում, դա դեմոնստրատիվ դեմարշներ են, որոնք որ հստակ ցույց են տալիս, բայց տեսեք էլի խնդիրը մնում է, մարդիկ ասում են, մենք ստացվում է իշխանություններ ասում են, մենք պրոարեմտյան ենք, մենք ինչպես մեր հարգելի, հա, հերոստադիդողը հաստատում էր, մենք ռևերս ենք արել դեպի արևմուտք, բայց փաստացի մենք ռուսական ուղեծրից դուրս չենք եկել, այ տեսեք բացահայտ խոսում են, չէ՞, այսպես հակառուսական նաև գեներացիա տրամադրություններ են գեներացնում, առ այն որ տեսեք գուբերնիա են ուզում սարքեն եւ այլն եւ այլն, հիշում եք այդ խոսույտները, բայց այս պարագայում հարց եմ տալիս, տեսեք, այսպես քննադատում ենք, բան ենք անում, բայց Հայաստանը շարունակում է մնալ ԱՏՄ անդամ, շարունակում, Մաքսային միության անդամ ենք, Հայաստանը շարունակում է մնալ ՀԱՊԿ-ի անդամ, այն տխմար խոսույտը պահպանելով, հա, սառեցված հարաբերություններ, նման իրավակայական ազգացություն գոյություն չունի, նման ռեժիմ գոյություն չունի, հա, զավեշտի ժանրից է, ինչ որ բանի ենք սпасում, հաջորդը Ռուսաստանի հետ, դիգին մարի, մենք ինչ ունենք առանձին Ռուսաստանի 97 թվականին փող գործակցության փողօգնության հուշագիր պայմանագիր ունեն, չէ՞, դաշնակցային հարաբերությունների մասով։ Ես հարց եմ ուղում իշխանություններին։ Նրանք ուղիղ տեքստով խոսել են, որ հնարավոր օկուպացիաների ագրեսիայի դեպքում հիմա լավ այնտեղ ասում են, ՀԱՊԿ-ը չի ճանաչում Հայաստանը, մենք խնդիր կա եւ այլն եւ այլն։ Տվյալ դեպքում Ռուսաստանի դաշնությունը իր պարտավորությունները կատարելու է Հայաստանի հանդեպ, եթե տեղի ունեցան էքսպանսիաներ, ագրեսիա 97 թվականի այդ պայմանագրիը մատնանշելով, որովհետև նման պարտավորությունն է, բնականաբար չեն խոսում այդ մասին, հիմա չեղարգում ենք այդ ամեն ինչը, թե չէ, լավ, եթե հիմա արևմուտք են գնում, ինչպես հարգելի հերոստատիդողն է ասում, մենք պետք է, Ամերիկան շատ անկեղծ ուղիղ ասում է, չի ասում է, եղբայր, մի հատ ձերպազատվեք, հա, այդ ռուսական վիճակներից, մի հատ կողմնորոշվեք, նոր է այստեղ, մարդիկ էլ պատճառ ունեն նաև, նրանց տրամաբանության մեջ այսպես է, դու ռուսական ազդեցության գոտում ես առ այսօր, դու քո երկրում ունես 102-րդ բազա, տեսեք այս վերջերս է ծապ էին տալիս, մի ողջունում էին, թե Զվարթնոցից տեսակ հաղթանակ էին ձևակերպում, բայց ընդհանրապես տեղափոխվեցին Հայաստանի մի տարածքից, մի քանի օր առաջ ես այդ դեպքից առաջ հստակ ասեցի, եղբայր, նրանք չեն մեկնում ընդհանրապես Հայաստանից, նրանք տեղափոխվեցին այլ ստորաբաժաններ, հայ-իրանական սահմանում, հիմա իրենց ծառայությունն են իրականացնում, նրանք չեն գնացել Ռուսաստանից, եւ այստեղ նաեւ մեկ այլ մտահոգություն կա, որ ես կուզենամ ասեմ, տեսեք ժողովրդի մոտ կա նաեւ մեկ այլ մտածողություն կա, որը կարող է հիմնավոր լինի կամ անհիմն, մարդիկ ասում են Միացյալ Նահանգներն էլ հիմա գալիս է հավաքական արևմուտքը, Ռուսաստանին փոխարինի, ստացվում է հիմա էլ նոր ենք տերեր գտնում, այսպես ասած տարածաշրջանում մեկի ձերբազատում ենք, վերում ենք մեկ այլ հեգեմոն, հասկանում եք, եւ այստեղ նաեւ այսպես խոսույթ է պատտվում, հա, կարող ենք դիտարկել, որ Միացյալ Նահանգները Հայաստանին կարող են դիտարկել որպես Ռուսաստանի դեմ գործիք տարածաշրջանում, այսինքն գան, հիմնավորվեն, հայ ժողովրդի վստահությունը ստանան, այսպես ասած հայ ժողովրդից մանդատ ստանան իրենց անվտանգության երաշխավորի դաշնակցի, հա, համատեքստում, ու մեկ էլ տեսնես, որ Հայաստանին զուտ օգտագործում են տարածաշրջանում որպես, եթե Ռուսաստանը այս պահին Հայաստանին չեն վարանի ասել, դիտարկում է էլ որպես պլազդար,
էլ որպես ֆորպոստ, էլ հարավային դարբաս, էլ չգիտեմ ինչ։ Հիմա այստեղ ստացվում է, գալիս ենք ուրիշ մի հատ համատեքստ, թե Միացյալ Նահանգները Հայաստանն ինչպես է դիտարկելու։ Արդյոք Միացյալ Նահանգները պատրաստ է, ես տեսնում եմ, որ Միացյալ Նահանգները, կներեք, բայց ոչ մի լծակ և առավել ևս ցանկություն չունի Բաքվին զսպելու։ Խոսում են, հա, ինչ-որ զսպիչ դերակատարություն, հա, ուժի կիրառումը բացառելու մասով, բայց նորից եմ կգնում գործնականում հողի վրա։ Մենք տեսնում ենք, որ վերջի տարիներին Միացյալ Նահանգները մասնավորապես խոսում է բացառապես նշաձողերի իջեցման բարդ որոշումներ կայացնելու, ծանր իրավիճակները հաղթահարելու մասին, բացառապես։ Պարոն Կարապետյան, երկու րոպե ժամանակ ունենք, Տոյո Կլարի հայտարարությանը մենք հաջորդ անգամ, եթե առիթ կլինի, կանրադառնանք։ Տոյո Կլարինը ես կարող եմ երկու բառով ասել, հա, շատ ծավալվելու բան չկա։ Տոյո Կլարը վերջերս շատ ականջահաջո հայտարարությամբ հանդես եկավ, ընդամենը ժամեր առաջ, ասելով, որ Բաքվի հետ արցախցիները պետք է սկսեն խոսել, ուղիղ բանակցել եւ այլն, եւ անգամ ասել, որ Բաքուն պատրաստակամություն պետք է հայտնի նրանց խոչընդոտ, անվտանգ տեղափոխվելու, ապրելու, կենցաղի իրավունքը վերականգնելու, հա, սեփականության գույքը։ Այնպես, այ տեսեք, ասեցի ականջահաջո հայտարարություն, ականջահաջո հայտարարություն է, զուտ այսպես գործողություն չի դառնում, այսպես որ ասում ականջին հաջելի քաղաքականությունը զբաղվողների համար։ Մենք հասկանում ենք, չէ՞, դրա տակ ինչ կա։ Նույն Տոյո Կլարը, եկեք ես կարող եմ հիմա ժամերով թվարկել, թե տարբեր իրադարձությունների շուրջ ինչպիսի կարծիքներ է հայտնել։ Եվ այստեղ շատ լուրջ նաև մտահոգություն կա, այդ որ ասում են արցախցիները ուղիղ պետք է բանակցեն, այդ ո՞նց են բանակցելու, շարուն ո՞վ է, կամ ինչպես են, այսինքն հայկական կողմը որպես pedagogical իշխանություններ մասնակցել են այդ բանակցություններին եւ այլն։ Հələ չասեմ, թե այդ համատեքստում Ադրբեջանը ուղիղ տեքստով ասում է, որ այո, այն հայերը, որոնք ճանաչում են մեր տարածքային ամբողջականությունը եւ մեր օրենքները, այո, կարող են գալ, եւ հայկական կողմը ընդհուպ մինչեւ հստակ ասում են, դրա պայմանը լինելու է 300 000 ադրբեջանցիների պայմանական, այսպես, հա, 1 միլիոն են խոսում, որտեղ Ադրբեջան նախագահ Ալիևը ասում է, նույնիսկ արևմտյան Ադրբեջանը մեր բնակիչների տեսանկյունից ամենամեծ մարզն է, նայեք ինչ պարամետրկով է ներկայացնում Հայաստանը։ Առայն որ այնտեղ մենք ուրեմն գաղթականներ ունենք, որոնք որ պետք է վերադառնան, այսինքն կվերադառնան նրանք արցախահայերի մասին դու դրի բացման այդ միջանցքը արդեն կխոսենք։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Կարապետյան այս հաղորդման համար, հարկլինելու դեպքում զարգացումները այնքան արագ են տեղ ունենում, մենք կրկին կհանդիպենք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։